Ես 86 տարեկան մարդ եմ, ես Հայաստանում այդպիսի ղեկավար չեմ տեսել երբեք։ Դա երազանք է այդպիսի ղեկավար ունենալը, երազանք։ Իսկ ինչ առումով է երազանք։ Ամեն ինչով։ Նախ հայրենասեր է ինքը։ Ղեկավարը պիտի լինի հայրենասեր, Իսկ ինչպես եք չափում խելացի, խելացի, գիտուն։ Ես Փաշինյանին դեռ այստեղ որ այդ նոյեմբերի 7-ն էր, որ մարդասպանություն եղավ, ինչ եղավ, այդ ես այդ Բախտվանից գիտեմ, այդ հուշարձանը որ դրել են այդտեղ, այդտեղ մարդ է զոհվել, 10 մարտի 1-ի։ Հա, մարտի 1-ի զոհվածները։ Իսկ 2020 թվականի պատերազմի մասին այդ դեպքում ինչ կասեք։ Պատերազմը էլի առաջվա նախագահներն են մեղք ունի։ Մեղքը նրանցն է։ Զենք չեն ունեցել։ Զենք չեն ունեցել։ Բայց Փաշինյանը զենք էր գնել իր ասելով, օրինակ Սու-30-ները, որոնց հրթիռները չկային։ Ես չգիտեմ, ես չեմ լսել։ Գիտեմ, որ Փաշինյանը հիմա զենք զինավորվում է, զենքեր է գնում շատ, մեծ քանակությամբ։ Բայց նրանց ժամանակ չեմ։ Դե գնել են, բայց ռուսական այդ հին զենքերը, նախկին նախագահները։ Նշում եք, որ գնել